ցավը տանեմ։ Էս մեծ երկրպագունած է։ Տվեք։ Իմ ամուսինը որ Ալո։ պարկած է։ Հա, եղբայր, բարձրախոսը միացնեմ։ Հա։ Լսեն կողքից, թե չլսեն։ Ինչ են խոսում։ Մենակ ասма ցավը տանեմ։ Ինչ։ Ասնացող մյուսները չլսան։ Մյուսներ լսեն, թե չլսեն։ Թո լսան, դե ասեք, ինչ եք ասում։ Հա։ Ահա։ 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 Բայ տունտուննա։ Է տունտուննա։ Դու կապրում եք այդ տանը հիմա։ Պարոն Մարզպետ լս։ Ուրիշ տեղ որտեղ։ Դե ձեր անունը ինչա, խալոյա։ Հա։ Խալո։ Խալո։ Ձեր ազգանունը ինչա։ Պարոն Ավագյան, տեսեք։ Եղբայր, հիմա տեսեք, ընտրական շրջանը, այս շրջանում օրենքը մեզ արգելում է նյութական եւ այլն խոստումներ տալ, չեմ կարող ոչ մի բան ասեմ, բայց Մարզպետն է կողքսա պիտի լսի, որովհետեւ մենք պետք է հասկանանք, այդ տունտունն է, ինչա, ինչ իրավական հիմքեր կա եւ այլն եւ այդպես շարունակ։ Ինչ։ Դե ասում եմ, օրենքը արգելում է, որ նյութական խոստում տամ, չեմ կարող որևէ նյութական խոստում։ Հենա, կողքից տենց իմացող մարդիկ կան, ասում են ուրիշի սեփականությունը։ Բա ասում են ուրիշի սեփականությունը, բա դա ոնց կլինի։ Բա ուրիշի սեփականությունը ոնց վերցնեն։ Դե մարդիկ որ ասում են, բա ես ինչ հիմք ունենամ, հոսուտ չեն ասի։ Չեն ասի, սխալ բան, մանավանդ սենց պայմաններում ոնց կասեին սխալ բան։ Որտեղ եք, հիվանդանոցում եք։ Բա խի առողջության ապահովագրությունով մարդուն չեք տանում նորմալ բուժում։ Ինչի։ Եղբայր առողջության ապահովագրություն ունեք, գնացեք ստուգվեք, բա այդ ծրագիրը նրա համար են կարևոր տանը, թոքաբորբով ով է տանը պարկում։ Տիկին Ավանեսյան, թոքաբորբը առողջության ապահովագրության մեջ մտնում է։ Գնացեք հիվանդանոց, չեղավ, այդ թոքաբորբը կոնկրետ առողջության ապահովագրությունով կառավարության ֆինանսավորման բուժվում է։ Դա նենց հիվանդություն չի, որ տանը պարկեք բուժելով, տարեք հիվանդանոց։ Եղբայր պայմանավորվեցինք, գնացեք, բանը ծախս չեք անելու, գնացեք բուժվեք։ Շատ լավ։